Եթերում երկինն այսօրի հարցազրույցային ձևաչափն է։ Եվրասիական տնտեսակամիության Երևանյան համաժողովի օրերն են, իհարկե դա մեր երկրում այսօրերին կարևոր իրադարձություն է, բացի այդ ամենակնարկվող թեմաների շարքում մնում է դատական համակարգին և ներքաղաքական իրավիճակին վերաբերողները։ Առաջիկա օրերին մի շարք հարցեր կուղեմ մեր հերոստատաղավարում հյուրընկալված ազգային ժողովի նախկին պատգամավոր լրագրող բանասեշ Մարգարիտ Եսայանին, բարի երեկո Տիկին Եսայան։ Նախկին իշխանությունները ներկայացնողները կամ նախկին իշխանության պատասխանատվությունը կիսած մարդիկ այժմ անխնայ քննադատում են գործող իշխանության գրեթե յուրաքանչյուր քայլ, իսկ կան արդյոք ներկայիս կառավարության կամ խորհրդարանական մեծամասնության ձեռնարկած քայլ, որը դուք դրական կհամարեք։ Շնորհակալություն հրավերի համար և շնորհակալություն հարցի համար։ Գիտեք, ես կարծում եմ արդեն վաղուց ժամանակն է, որպեսզի մենք շարունակ չշեշտենք նախկին իշխանություն, որովհետև Հայաստանի Հանրապետությունում տեղի է ունեցել իշխանափոխություն, արտահերթ խորհրդանական ընտրություններ, ձևավորվել է նոր իշխանություն և բնականաբար այն քաղաքական ուժերը, որոնք խորհրդարան չեն անցել և այլ իրենց գործունեությունը ծավալում են, բնականաբար հանդես են գալիս որպես արտախորհրդանական ուժեր, ինչպես նախկին իշխանությունները դարձել են արտախորհրդանական ուժեր։ Եվ բնական է, որ ընդդիմությունը պիտի քննադատի իշխանություններին, և բնական է, որ ընդդիմությունը պիտի լինի շատ աչալուրջ և ուշադիր, որ իշխանության սխալները ներկայացնի։ Դուք ինձ հարցնում եք դրական քայլերի մասին և ուրախ եմ, որ հարցնում եք, որովհետև սորաբար այդ կարգի հարց քիչ են տալիս լրագրողները։ Գիտեք, անկեղծ որ ասեմ, ես տարբեր հարցազրույցներում այս մասին խոսել եմ, ես առաջիններից մեկը կլինեի, որ այս շատ կարևոր փոփոխությունից հետո Հայաստանի Հանրապետության նոր իշխանությունը հաջողություններ գրանցեր։ Իսկապես, որովհետև օբյեկտիվորեն պիտի ասեմ, որ ես նույնպես կարծում էի, որ մեր երկրին որոշակի փոփոխություններ անհրաժեշտ են։ Եվ մենք եկել էինք ասել մի կետի, մի հանգրվանի, որ այդ փոփոխությունների մասին շատերն էին խոսում, նաև մենք ինչու ոչ նախկին իշխանությունները ներսում և դրսում։ Եվ եթե հաջողեր իշխանությունը, ես առաջին ուրախացողը վստահաբար կլինեի և կշնորհավորեի։ Փոքրիկ, բանրիկ քայլեր, դրական բաներ միանշանակ կան, և սպասումները հասարակության ժողովրդի, կարծես այն հատվածը, որ հավատում է Նիկոլ Փաշինյանին, կարծես այդ սպասումները դեռևս գոյություն ունեն, բայց ամբողջության մեջ, որպես փաթեթային լուծում, իշխանությունը ցավոք սրտի միայն այդպես տապալումներ է գրանցում։ Եվ դրա ապացույցն է նաև այն, որ տարբեր հարցումներով և նաև մասնավոր իմ դիտարկմամբ այն վարկանիշը, որ ուներ Նիկոլ Փաշինյանը մեկ տարի առաջ, 1.5 տարի առաջ, այդ վարկանիշը կտրուկ անկում է ապրել։ Եվ դա ոչ թե այն պատճառով, որ նախկին իշխանությունները ձեր նշած կամ այսօրվա անդիմադիր ուժերը և քաղաքական գործները քննադատում են, այլ այն պատճառով, որ իշխանությունը իր գործողություններում հաջողություններ չի գրանցում կամ քիչ է գրանցում, այսպես ավելի մեղմ ասեմ։ Եվ սա է պատճառը, որ երբ որ մենք քննադատում ենք, դա պիտի չդիտարկվի որպես վատ արարք։ Ընդհակառակը, ցանկացած իշխանություն պիտի ունենա ուժեղ ընդդիմություն, որպեսզի ընդդիմությունը անընդհատ ահազանգի սխալների, թերությունների, սայթաքումների մասին ցավոք սրտի, Հայաստանի այսօրվա իշխանությունը այդ ահազանգերը չի ուզում լսել։ Ինքը միանգամից թրերով է ընդունում քննադատությունը և միանգամից փորձում է այսպես այդ բառապաշարը գործածել, բռնելու, ասֆալտին պարկացնելու, վախեցնելու, գորգորալու, հանգիստ նստեք տեղները և այլն և այլն և այլն, փոխանակ ավելի լրջմիտ գտնվի և լսի այն քննադատությունը, որ մենք հնչեցնում ենք և արտաքին քաղաքական գծում, և ներքին, և տնտեսական, և միջազգային կառույցների հետ աշխատանքում։ Ես կարծում եմ, եթե մի քիչ ականջալուր լինեն և ավելի այսպես ձևակերպում անեմ, մաքուր սրտով լսեն քննադատությունը, իրենք հաջողություններ կգրանցեն։ Ժողովրդավարության զարգացման առումով Հայաստանը արդյոք քայլ չի արել։ Ժողովրդավարության զարգացման առումով Հայաստանը արեց քայլ մեկ տարի առաջ, դեկտեմբերին արտահերթ խորհրդանական ընտրություններ երբ որ տեղի ունեցան, և այդ ժողովրդավարության զարգացման քայլը մնաց մեր հասարակության կոկորդին ցավոք սրտի, որովհետև այո, մենք ասեցինք կամ բոլորը նկատեցին, որ տեղի ունեցավ ժողովրդավարություն, նախկին իշխանությունները հեռացան առանց արյունահեղության, առանց բողոքի, հանգիստ այսպես հանձնեցին իշխանությունը և տեղի ունեցան ժողովրդավարական արտահերտ ընտրություններ, որևէ մեկը սրան չդիմադրեց, այսինքն այն սահմանադրական կարգը, որը խախտում էր Նիկոլ Փաշինյանը իշխանություն գալու իր ճանապարհին ապրիլ 13-ից մինչև հոկտեմբերի 2-ը,
դրանք ես գնահատում եմ որպես ամնադրական կարգի տապալման փորձեր կամ տապալում, որովհետև դուք շատ լավ նկատեցիք, որ երբ որ ռադիոյի տունը շենքը գրավեցին, որևէ միջոցառում իրավախախ գործողությունն էր սա, եւ այդ օրվա իշխանությունը որևէ միջոցառում չիրականացրեց, ինչ որ մարդկանց գոնե կարգի հրավիրելու, ձերբակալելու, այսօր մենք տեսնում ենք, որ այսօրվա իշխանությունը երկու երիտասարդի, որոնք ընդամենը հարց են ուղղել դատավորներից մեկին, հարց տալու համար այդ երկու երիտասարդներին այսօրվա իշխանությունը կալանելու, ձերբակալելու եւ այլնի որոշում է կայացրել։ Հիմա ես եմ ուզում հարցնել հասարակության արդյոք մենք ունենք ժողովրդավարության առաջընթաց, թե չէ։ Եթե առաջին օրերին, առաջին պահին մենք գրանցում ենք, այո, Հայաստանը, ինչպես ամբողջ աշխարհն էր զարմացած եւ ուրախացած, որ առանց որևէ բռնության նախկին իշխանությունը հեռանում է եւ գալիս է նոր իշխանություն, նոր վարչապետ եւ խորհրդանական ընտրություններ, հիմա արդեն մենք տեսնում ենք, որ ժողովրդավարությունը իսպար բացակայում է Հայաստանում, որովհետև այսօր մենք ունենք վարչապետ, որը բացառապես ինքը միայնակ ղեկավարում է, ասողը ինքն է, այսպես ժողովրդական, եթե բարով ասեմ, ձևով ասեմ, ասողը ինքը ոնց ուզում է, այդպես էլ լինում է։ Եվ սա է նաև պատճառը, որ շատ կարևոր այսպես պաշտոններ զբաղեցնող մարդիկ հեռանում են այդ պաշտոններից, ինչը մեկ օրինակը գոնե ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնից մարդը հեռացավ եւ շատ սթափության կոչ անելով հեռացավ, եւ փոխանակ այսօրվա իշխանությունը վարչապետի գլխավորությամբ լսի ականջան լուր լինի, հիմա սկսում են աշխատել ընդդեմ իրենց նախկին գործընկերոջ, սա էլ խո նախկին իշխանությունը չի ասում, այսինքն ներսում արդեն մարդը տեսավ խնդիրները եւ ահա զանգեց, փոխանակ լսեն եւ հետեւություններ անեն, հիմա աշխատում են ընդդեմ այդ անձի։ Փաշինյան Վանեցյան թեմային դեռևս կանդրադառնանք, դուք նշում եք, որ թիմային աշխատանք չեք տեսնում ներկայիս իշխանության մեջ, անդրադառնանք այժմ դատական համակարգին, ինչ եք այստեղ դիտարկում եւ ինչին եք առաջին հերթին ուշադրություն դարձնում։ Գիտեք, մեր դատական համակարգը երբեք էլ այնպես անթերի չի եղել որևէ իշխանության օրոք, եւ մենք գոնե շատ լավ կհիշեք եւ լրագրողական տարիներին եւ պատգամավորական, ինքս էլ նույնպես այդ մասին խոսել եմ եւ նույնիսկ մի անգամ հիշում եմ ազգային ժողովի դահլիճում, երբ որ նոր դատախազային ընտրում գլխավոր, ես ասի, որ դատախազի պաշտոնը սիրելու բան չէ, որովհետեւ ինքը միշտ խնդիրների առաջացնում եւ խնդիրների մեջ է։ Դատական համակարգը Հայաստանի Հանրապետությունում, բայց գտնվում էր, այսպես ձևակերպեմ, բարեփոխումների ընթացքի մեջ, եւ նույն Եվրոպայի խորհրդի, նույն միջազգային կառույցների գնահատականներով դատական համակարգի բարեփոխումների գործընթացը բավականին հաջող իրականացվում էր բոլոր նախկին արտադրության նախարարների եւ նախկին իշխանությունների ժամանակ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը չունի անկողմնակալ ազատ աշխատող դատական համակարգ, ես ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, որովհետև երբ որ երկրի վարչապետի մակարդակով դատավորներին ուղված, դատավորներին, որ ընտրվել են օրենքով, սահմանված կարգով, աշխատել են, ճանապարհ են անցել, կենսագրություն ունեն, ինքը համեմատում է պատերի տակ վնգստացողների, այսպես ձևակերպում է անում, դա վարչապետի ձևակերպումն է, ընդվորում այն դատական համակարգի, որը պետք է աշխատեր օրվա իշխանության համար, որպեսզի երկիրը աշխարհը տեսներ, որ Հայաստանը այդ ձևակերպումը բոլորին չէր վերաբերում։ Այդ ձևակերպումը վերաբերում էր դատական համակարգին, այո։ Այս իշխանության թիվ 1 խնդիրներից մեկն այն է, որ ինքը այդ ձեր ասած դեմոկրատիայի ճանապարհով, այսպես ասած, շակերտավոր գալով իշխանության, երկիրը բաժանեց մերոնց ու ձերոնց, սպիտակների ու սևերի, չգիտեմ, ճաղերի եւ նիհարների, այսինքն երկրում հասարակությունը պարակտեց։ Այսօրվա իշխանությունը, ես էլի պատասխանատվությամբ հայտարարում եմ, զբաղված է պարակտող գործողություններով եւ շատ վտանգավոր իրավիճակում ենք մենք գտնվում, որովհետեւ մարդիկ իրար հանդեպ չարության, այսպես բացասական վերաբերմունքի, եւ եթե դու հակառակ ճամբարում ես, ուրեմն թշնամի ես, եւ փոխանակ մենք թշնամին գտնենք, ընդվորում ենք, այնքան թշնամիներ ունենք, այսպես արտաքին գծում շրջապատված Ադրբեջանով եւ այլն, փոխանակ մենք թշնամիները այնտեղ հասկանանք, որ դրանք են մեր թշնամիները եւ միասնական պիտի լինենք, այսօրվա վարչապետի թեթև ձեռքով մենք թշնամիներ այսպես ստեղծում ենք երկրի ներսում։ Իմ քայլականների ընդդիմախոսները պնդում են, որ դատավորները ճնշումների ներքո են, կամ ակնարկում են, ինչպես դուք եք, կամ ուղիղ են ասում, կամ ակնարկում են դա, ինչպես նախկինում այնպես էլ այժմ ապացուցողական բազա չկա, չէ՞ որ դատավորը պետք է խոսի դրա մասին։ Գիտեք, մեկ թարմ օրինակ ուղղակի, չգիտեմ, դուք դրա մասին ինձ հարց տալու եք, թե չէ, եթե տալու եք, կներեք, եթե առաջ եմ ընկնում, բայց անպայման ուզում եմ այս մասին խոսել։ Տեսեք, ամնադրական դատարանի հետ տեսեք, թե ինչ է կատարվում։
Այսինքն սա այն քիչ թե շատ այսպես մաքուր մնացած կամ անկախ մնացած դատական մարմինն է, որը որոշում կայացրեց Քոչարյանի գործով, որը որոշում կայացրեց, եւ այդ որոշումը, երբ որ ես լսում եմ իրավաբաններին, որոշման հաջորդ քայլը պիտի լիներ այն, որ դատարանը պարտավոր էր կատարել սահմանադրական դատարանի որոշումը եւ Քոչարյանի խափանման միջոցը փոխել։ Բայց մենք տեսանք, թե ինչ կատարվեց։ Բացարձակապես այդ դատավորը եւ այդ դատարանը որոշումը պիտի կայացներ, բացարձակապես հաշվի չառավ երկրի գերագույն դատարանի որոշումը։ Այսինքն, քանի որ ըստ երևույթին նրան զանգահարել էին, հանձնարարել էին, վախեցրել էին, դա ենթադրում եմ։ Ես վերջերս ոչ, ես վերջերս նաեւ կարդացի, որ նրա վրա նախկինում կարգապահական տուժեր կային կոնկրետ այդ դատավորուհու, և կարգապահական տուժերի խնդիր կար, և նրան, այսպես ասել էին, այսպես կանես, որ այդ տուժերը եւ այլն եւ այլն, չեմ ուզում այսպես մտնել այս խոհանոցի մեջ, բայց զուտ լրատվական դաշտից տեղեկություններ ունեմ, այդ դատավորը նման որոշում կայացրեց։ Հիմա ես ինչպես ձեզ պնդեմ կամ հասարակությունը ինչպես հավատա, որ մենք այսօր ունենք անկախ դատական համակարգ, երբ որ վարչապետը հրահանգում է, գնում են դատարանների դռներն են փակում, երբ որ վարչապետը հրահանգում է կամ այսպես այնպիսի իրավիճակ է ստեղծում, դուք հիշեք սահմանադրական դատարանի որոշումից հետո ինչպիսի բարոյահոգեբանական ճնշումներ եղան դատարանի նկատմամբ եւ այդ դատավորի, եւ որ ազգային ժողովի նախագահի մակարդակով, տարբեր իմ քայլական պատգամավորների մակարդակով ասում էին, որ ճիշտ չի սահմանադրական դատարանի որոշումը, որ նա չի պիտի իրականացվի, եւ այն այդ որ դատավորներ իր գլխից բարձր թռնելու կամ իր կյանքից կամ ասես խելքը հացի հետ էր կերել, այսպես ժողովրդական ասեմ, որ հակառակ որոշում կայացներ, նա ինքը շատ լավ գիտեր, եթե հակառակ որոշում կայացնի, իրեն էլ նույն բախտին կարժանացնեն, ինչպես Գրիգորյան դատավորի պարագայում, երբ որ Խոչարյանի խափանման միջոցը փոխեց։ Գիտեք, շատ տխուր է իրականում էս ամեն ինչը, մենք կարող ենք այս օրինակները թվարկել, եւ Ելի վերադառնալով ձեր հարցին, այսօր կա Հայաստանում դեմոկրատիա թե ոչ։ Չկա այսօր Հայաստանում դեմոկրատիա։ Այսօր կա մեկ անձի իշխանություն, եւ դա ամենավտանգավորն է։ Ներքաղաքական իրավիճակին անդրադառնանք, կախտեսվում է, որ այս աշունը բավական թեժ է լինելու։ Արդեն թեժ է աշունը, կարծում եմ, արդեն թեժ է, եւ ես տեսնում եմ օրինակ, որ խորհրդանական մեծամասնության շարքերում արդեն այսպես խժդժություններ կան։ Ես տեսնում եմ, որ այնտեղ նորմալ առողջ մտածող մարդիկ կան, որ իրենք էլ արդեն իրենց հարց են տալիս, թե այս ուր ենք գնում, այս ինչ ենք անում, այս ինչ է լինելու հետո, որովհետև այնպես չէ, որ այդ խորհրդանական մեծամասնության մեջ բոլորը, ասենք, փոքրամասնությունների եւ այլն եւ այլն, այս շահերը պաշտպանողներ են, այսպես մեղմ ասեմ, էլի։ Այնտեղ նորմալ մարդիկ էլ կան գրագետ եւ պետականության այսպես կշիռը եւ շահը հասկացող, եւ ես գոնե հիմա, երբ որ հետեւում եմ այդ ընթացքին կամ ինֆորմացիոն հոսքին, ես տեսնում եմ, որ խորհրդանական մեծամասնությունը ճաքեր է տալիս, եւ սա, գիտեք, իրականում լավ է, որովհետեւ սա հույս է ներշնչում, որ մենք կկարողանանք ավելի դեմոկրատական ճանապարհով այս իրավիճակը շտկել։ Մինչ մեր զրույցը ես հասրեցի դիտարկել ձեր Facebook-յան էջը, այնտեղ գրառումներից մեկում վերջին տողում գրել եք, երկրում մոլեգնում է չարության հեշտակը, հեշտակը չակերտների մեջ, ի դեպ դուք բազմակետերն եք ձեր գրառումներում շատ կիրառում։ Հա, գիտեք, երբ որ երկրում ներքաղաքական կյանքում առհասարակ հասարակության ներսում բազմակետերը շատ են, դու չես կարող այդ բազմակետերից խուսափել։ Այսօր մեր հասարակության ներսում այդ բազմակետերը շատ են։ Այսօր շատերն են հարց տալիս, ինչու այդպես եղավ, ինչու տեղի ունեցավ այս իշխանապահությունը, Նիկոլը ինչու էր եկել իշխանության, ինչ նպատակով, ինչու է ինքը Արցախի խնդրի հետ կապված իրեն այդպես պահում, ինչու որևէ անգամ ամենաբարձրաստիճան պաշտոնյաները միջազգային կառույցներում ելույթ ունենալուց հայոց ցեղասպանության մասին չեն խոսում, Արցախի խնդրի մասին խոսելիս կարծես մոռանում են ազգերի ինքնորոշման իրավունքի մասին եւ Արցախի կարգավիճակի մասին։ Ինչու Նիկոլը ասում է, որ Արցախի խնդիրը պիտի լուծվի այնպես, որ հաճելի լինի, ընդունելի լինի նաև Ադրբեջանի ժողովրդի համար։ Սրանք հարցեր են։ Դա արդյոք լսելի է։ Որոնց տակ ենթադրեցիք դրա ուղղությունը, հենց միջնորդ երյակը չի, այսինքն այդ ձևակերպումները իրենց համար չեն կիրառվում։ Դե նույնիսկ եթե դրա իրենց համար են կիրառվում, դա ավելի վտանգավոր է։ Դա նշանակում է, ես հիմա ենթադրություն եմ անում, այնպես ասեմ, իմ անձնական համոզմունքն է, որ հետո ինձ չկանչեն դատական պատասխանատվության, ենթադրում եմ, որ գուցե եւ կանչեն, որ իմ անձնական համոզմունքն է, որ ինչ որ հարցերում գուցե կա պայմանավորվածություն, որը դեռևս բաց տեքստով չի ասվում հասարակությանը, եւ ես լուրջ կասկածներ ունեմ, որ այդ պայմանավորվածությունը ամենևին չի կարող լինել Հայաստանը հաճո եւ Արցախը հաճո։ Ես այս սրանից եմ վախենում, որ
դուք հարցնում եք թե ժաշում, թե եւ այլ դրա համար եմ ասում։ Հիմա արդեն մենք այդ թե ժաշնան մեջ ենք, որովհետեւ մենք չգիտենք թե այն ինչ խութեր կան Արցախի հարցում։ Ինքը չի ասում բացի հրապարակային, ինքը ձեր նշած ձևով ասում է այն, որ ասենք հաջող լինի եւ համանախագահները լսեն եւ Ադրբեջանը, բայց դուք տեսաք, որ Ադրբեջանը բացարձակապես բանի տեղ չդրեց, այսպես ասեմ, իր այդ հայտարարությունը, եւ հենց նույն օրը դիվերսիոն գործողություն տեղի ունեցավ Ադրբեջանի սահմանին, եւ բարեբախտաբար մեր բանակը իր բարձրության վրա էր եւ կանխեց դա։ Հասնենք անդրադառնանք մի քանի այլ հարցի էլ, դուք այն գործիչներից կսեք, որ ով քննադատության սլաք ուղում է նաեւ հանրապետության նախագահի ուղղությամբ, արդյոք նախագահի լիազորությունների շրջանակում չէ, որ այդ լիազորությունները սահմանափակվել են 2015 թվականին ընդունված։ Բայց այնքան չեն սահմանափակվել, որ ընդհանրապես, այո, բայց այնքան սահմանափակված չեն, որ առհասարակ երկրի նախագահը որևէ դիրքորոշում չարտահայտի։ Ինքը դիրքորոշում արտահայտելու, ուղղորդելու, այսպես պապայական բարձունքից նախագահի, նախագահական, որտեղ երկրի գլուխը, երկրի նախագահն է մեր սահմանադրության մեջ, այդպես էլ դրգրված է։ Այսինքն այդ բարձունքից ինքը պարզապես պարտավոր է, որպես երկրի գլուխ, երկրի մեծ, որպես ասենք ընտանիքի, այսպես կենցաղային դարձ, ընտանիքի պապա, ինքը պարտավոր է դիրքորոշում արտահայտել, վերաբերմունք արտահայտել, գոնե ասել, որ գիտեք, խնդրում եմ այս մասով այսպես, ինչ որ բան անել առհասարակ։ Ես ինչու եմ զայրանում, որովհետև այսօր մեր երկրի նախագահը ընդվորում, ես իր մասին շատ լավ կարծիքի եմ եղել միշտ, եւ ինքս էլ, երբ որ ընտրվեց նախագահ, դրական եմ արտահայտել, ես առնվազն ինձ համար զարմանալի է, որ ինքը բացարձակ կարծես Հայաստանի Հանրապետությունում չի ապրում։ Կարծես ինքը Հայաստանի Հանրապետության քաղաքացի չէ, այսպես կողքից դիտորդի կարգավիճակով նայում է այս աժոտաժին։ Մինչդեռ սահմանադրությունը, նույնիսկ ձեր նշած տարբերակով, որ լիազորությունները պակասել են, սահմանադրությունը նրան տալիս է հնարավորություն իր խոսքը ասելու, իր վերաբերմունքը ասելու եւ իր դիրքորոշումը ներկայացնելու։ Ես ռեժիսորից եւս մեկ րոպե եմ խնդրում, վերջին հարցին պատասխանեք, քանի որ խոստացել է Նիկոլ Փաշինյանի եւ Արթուր Վանեցյանի միջև աշխատանքային հարաբերությունները արդյոք կտրուկ վատարացան, թե դա պարզապես անզեն աչքով նկատելի չէր մինչ այդ։ Ինձ համար անձամբ անզեն աչքով մինչ այդ նկատելի էր, որովհետև ես շատ պարզ հիշում եմ, երբ որ Նիկոլ Փաշինյանը հանձնարարեց հրապարակավ, որպեսի ԱԱՑ տնօրենը ֆեյքերին բռնի, ես այդ օրը շատ պարզ հիշում եմ, դա ուղիղ եթերում էր, ես նայում էի Արթուր Վանեցյանի դեմքին եւ նրա, նույնիսկ ես դրա մասին Facebook-ում սոցիալական ցանցում գրեցի։ Ես հիշում եմ Արթուր Վանեցյանի դեմքի արտահայտությունը եւ նույնիսկ դրա մասին գրեցի, որ այս մարդը նույնիսկ ինքը մոլորվեց, թե ես ինչ հանձնարարական տրվեց, հասկանում եք։ Ես կարծում եմ, որ այն անձիկ, ովքեր պատկերացնում են պետության եւ պետականության արժեքը եւ մտահոգ են մեր պետականության ապագայով, չեն կարող աշխատել Նիկոլ Փաշինյանի կառավարությունում, որովհետև Նիկոլ Փաշինյանի կառավարությունը, Նիկոլ Փաշինյանը անձամբ ինքը շատ վտանգավոր գործընթացի մեջ է, եւ դրա համար պետության համար մտահոգ, պետականության համար մտահոգ անձիկ պետական քաղաքական գործիչները պետք է շատ զգոն եւ ուշադիր լինեն, եւ ելի եմ կրկնում, ինչպես խոսքի սկզբում ասացի, մեր քննադատությունը պիտի սվիններով չընդունվի, մեր քննադատությունը պիտի ընդունվի այնպես, որ հետեւություն անեն, լսեն եւ հետեւություն անեն, որովհետեւ մենք մտահոգ ենք մեր պետության ապագայով։ Վերջում երկու նախադասություն, ինչպիսի Հայաստանը ցանկանում տեսնել։ Ապահով Հայաստան իրականում, այո, որովհետև մենք հիմա շատ ավելի անապահով վիճակում ենք, քան երբևէ։ Եթե մենք առաջ անապահով էինք սահմանների իմաստով, այսինքն Հայաստանի սահմաններ, Արցախի սահմաններ, եւ մենք շրջապատված ենք, չէ՞, ռազմատենչ եւ զինված միջև ատամները թշնամիներով, եթե մինչ 3 կամ մինչ 1 տարի առաջ ես ինձ ուզում էի ապահով զգալ սահմանների ապահովության իմաստով, այսօր երկրի ներսում կա այդ անապահովության զգացողությունը։ Այսօր ելի եմ ասում, հարազատներ, բարեկամներ, հարևաններ, ընկերներ, այսպես չարության մտնոլորտը այնքան շատ է, որ դա մեզ լավ տեղ չի տանելու, պիտի սթափվենք։ Շնորհակալ եմ Տիկին Եսայան, մեր հրավերը ընդունելու եւ հարցերին պատասխանելու համար։ Հիշեցնեմ, զրուցեցի ազգային ժողովի նախկին պատգամավոր լրագրող բանասեր Մարգարիտ Եսայանի հետ։